Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, եթերում օր դրատվականի հիմնական թողարկումն է և այսօր ծրագրում։ Ապրիլի 25-ը հոսանքազրկվի հանրապետության ողջ տարածքը, դրանով պայմանավորված աշխատանքային օրը տեղափոխվել է։ Շրջափակումը շարունակվում է ճգնաժամը խորանում, պետնախարարն այսօր աշխատանքային խորհրդակցություն է հրավիրել չպակասող մարտահրավերները քննարկելու համար։ Ապրիլի 18-ը հուշարձանների և տեսաժան վայրերի միջազգային օրն է։ Օրն Արցախում այս ոլորտում ունեցած վտանգների մասին խոսելու առիթ էր։ Մասնագետներն ահազանգում են, Արցախի օկուպացված տարածքներում մշակութային ջարդը շարունակվում է։ Առաջիկայում էլեկտրաէներգիայի գրաֆիկից դուրս անջատումներ են սպասվում։ Արցախէներգոընկերությունը տեղեկացնում է, որ 110 կիլովոլտ սարսանք Ստեփանակերտ օդային գծում ուժեղ քամու հետևանքով առաջացած վթարները վերացնելու նպատակով ապրիլի 20-ին ժամը 10-ից 17-ը հոսանքազրկվելու է Արցախի հանրապետությունը լրիվությամբ։ Եվ հաշվի առնելով հանրապետության լրիվության փոսանքազրկվելու հանգամանքը, Արցախի հանրապետության նախագահ Հրայք Հարությունյանը հաստատել է կառավարության որոշում, որի համաձայն ապրիլի 20-ի աշխատանքային օրը տեղափոխվել է ապրիլի 22-ը շաբաթ օրը։ Փաստեր են ձեռք բերվել այն մասին, որ Պաշտպանության բանակի Էն Զորամասի հրամանատարի տեղակալ գնդապետը ռազմական դրության պայմաններում 2020 թվականի հոկտեմբերի 10-ից նոյեմբերի 3-ն ընկած ժամանակահատվածում հիվանդության սիմուլյացիա է դրսևորել։ Ինչպես տեղեկացնում է քնչական կոմիտեն, ստացիոնար բուժում չպահանջող առողջական խնդրի պայմաններում նա 23 օր ստացիոնար բուժում է ստացել բժշկական հաստատությունում։ Բարձրաստիճան սպայի նկատմամբ հանրային քրեական հետապնդում հարուցելու միջնորդություն է ներկայացվել հսկող դատախազին։ Միջնորդությունը բավարարվել է, որպես մեղադրյալի նկատմամբ խափամամիջոց կիրառվել է երկամսյա ժամկետով կալանքը, նախաքննությունը շարունակվում է։ Հայաստանի Հանրապետության վարչապետի խոսքով խաղաղությունը հնարավոր է, եթե Հայաստանն իր բոլոր միջազգային հարաբերություններում հստակ արձանագրի, որ Հայաստանի Հանրապետություն է ճանաչում 29.800 քառակուսի կիլոմետր տարածքը, ավելի կոնկրետ հայկական ԽՍՀ տարածքը։ Փաշինյանն այս մասին ասել է ազգային ժողովում Հայաստանի Հանրապետության կառավարության 2021-ից 2026 թվականների ծրագրի 2022 թվականի կատարման ընթացքի և արդյունքների մասին զեկույցի ներկայացման ընթացքում։ Նա ընդգծել է, որ իշխանության զարգացման օրակարգի ռազմավարական նպատակը պետք է լինի տարածաշրջանային միջավայրի հետ ներդաշնակ ու խաղաղապրելը, որպես նպատակ ունենալով երկրի անվտանգությունն ու բարեկեցությունը։ 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանը էйֆորիայի մեջ է և մտածում է վերցնել հնարավորինս շատ բան, իսկ եթե հնարավոր է, վերցնել ամեն ինչ։ Եվ նրա այս ընկալումը ավելի է բորբոքվում միջազգային իրադրությամբ։ Ըստ էության Ադրբեջանը ուղակի կամ անուղակի դառնում է կամ դարձել է էներգետիկ և լոգիստիկ խաչմերուկ ու նրա կարևորությունը թե Ռուսաստանի, թե որոշ արևմտյան երկրների համար մեծացել է։ Բայց այս իրավիճակը ռիսկեր ունի և հնարավորություններ։ Այս համատեքստում տարածաշրջանի կայունությունը և խաղաղությունը կարող է դառնալ կոնսենսուս արևմուտքի և Ռուսաստանի միջև, որովհետև եթե մեր տարածաշրջանը նորից պայթի, առնվազն էներգետիկ առումով դա կարող է պրոբլեմ դառնալ թե Ռուսաստանի, թե արևմուտքի համար, էներգետիկայից բխող այլ հետևանքներով։ Հայաստանի վարչապետն ընդունել է ԱՄՆ պետքարտուղարի փոխտեղակալ Էրիկա Օլսոնին։ Զրուցակիցները քննարկել են Արցախի հակամարտությանը, Ստեփանակերտի և Բաքվի միջև երկխոսության միջազգային մեխանիզմի ձևավորմանը, Ադրբեջանի կողմից Միջանցքի ապօրինի շրջափակման հետևանքով Արցախում ստեղծված հումանիտար ճգնաժամին, Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանը, տարածաշրջանային տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակմանը վերաբերող հարցեր։ Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարար Սերգեյ Ղազարյանն ապրիլի 17-ին Հայաստանի Հանրապետությունում Արցախի Հանրապետության մշտական ներկայացուցչությունում ընդունել է Աննա Աստվածատուրյան հիմնադրամի նախագահ Մեր Արցախ, Սեր Արցախ բարեգործական նախագծի հեղինակ ԱՄՆ Վեստբրուքի քաղաքային խորհրդի նախագահ Աննա Աստվածատուրյան Թերքոտին։ Զրուցակիցները քննարկել են շրջափակման պատճառով Արցախում առաջացած հումանիտար խնդիրները։ Արցախի արտաքին գերատեսչության ղեկավարը շնորհակալություն է հայտնել հյուրին Արցախյան հիմնախնդրի մասին տեղեկացվածության բարձրացման ուղղված շարունակական ջանքերի և Արցախում իրականացվող բարեգործական ծրագրերի համար։ Շրջափակումը շարունակվում է, տեղեկատվական շտաբը թարմացրել է վիճակագրական տվյալները, ճգնաժամը խորանում է բոլոր ոլորտներում, ավելանում է բուժման հնարավորությունների զրկվածների թիվը, նոր ձեռնարկություններ են փակվում եկամտի աղբյուրի զրկելով բազմաթիվ քաղաքացիների, փոխարենը նվազում են անգամ մարդասիրական բեռների տեղափոխման հնարավորությունները։
Արցախի բոլոր բուժհաստատություններում պլանային վիրահատությունների դադարեցման պատճառով մոտ 1100 քաղաքացի զրկվել է վիրահատվելու միջոցով առողջական խնդիրների լուծման հնարավորությունից։ Վերջին 4 օրվա ընթացքում աճելով շուրջ 20 դեպքով։ Մինչ այսօր Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ Արցախից Հայաստան է տեղափոխվել 326 հիվանդ։ Ստեփանակերտ Գորիս մայրուղով ոչ մի քաղաքացի ազատորեն չի երթևեկել և մարդկանց երկկողմանի տեղաշարժի դեպքերը նվազել են շուրջ 184 անգամով, եղածն էլ միայն Կարմիր խաչի ու Ռուսաստանի Դաշնության խաղապահների աջակցությամբ։ Արգելափակված ճանապարհով Արցախի քաղաքացիների ոչ մի մեքենա չի անցել, իսկ Կարմիր խաչի և Ռուս խաղապահների մեքենաների շարժը գրեթե 49 անգամ ավելի քիչ է եղել, քան պետք է լիներ առանց շրջափակման։ Վերջին 4 օրվա ընթացքում արձանագրվել է մեքենաների միայն 16 մուտք և ելք։ Շրջափակման ընթացքում Ադրբեջանը հանրագումարային 62 օր շարունակ լրիվությամբ կամ մասնակիորեն ընդհատել է Հայաստանից Արցախ գազամատակարարումը, իսկ էլեկտրամատակարարումը լրիվությամբ խափանված է արդեն 99 օր շարունակ։ Դա հնգեցրել է ամենօրյա հովարային և լրացուցիչ վթարային անջատումների և բազմաթիվ հիմնարկների գործունեության փակման կամ կրճատման։ 860 տնտեսվարող սուբյեկտ, ընդհանուրի 20.1%-ը շրջափակման պայմաններում աշխատելու անհնարինության պատճառով կասեցրել է իր գործունեությունը։ Փաստացի աշխատանքը և եկամտի աղբյուրը կորցրել է նախնական հաշվարկներով շուրջ 10,300 մարդ, որը մասնավոր հատվածում աշխատողների 50%-ից ավելին է։ Շրջափակման ընթացքում Արցախի Հանրապետության տնտեսությանը հասցվել է շուրջ 240 միլիոն ԱՄՆ դոլարի վնաս, հանգեցնելով մոտ 27%-ի չափով ՀՆԱ-ի կանխատեսված տարեկան ցուցանիշի չափահովմանը։ Կտրոնային համակարգը, չնայած խնդիրներին, շարունակում է մնալ ներմուծված քիչ քանակությամբ ապրանքները համաչափ բաշխելու միակ տարբերակը։ Կառավարությունը քայլեր է ձեռնարկում գոնե հումանիտար բեռների տեղափոխումը կանոնակարգելու ուղղությամբ։ Վարելիքի տրամադրումը կտրոններով վերսկսված է։ Այս և այլ թեմաներ են քննարկվել այսօր պետական նախարարի հրավիրած աշխատանքային խորհրդակցության ընթացքում։ Գուրգեն Ներսիսյանը նաև նկատվող բացասական երևույթների մասին է խոսել, ընդգծել, որ շարունակվելու է դրանց դեմ պայքարը։ 2022-ի դեկտեմբերի 12-ից ի վեր Հանրապետության բնակչության նվազագույն սոցիալական կարիքները բավարարվում են բացառապես Ռուս խաղապահների և Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջոցով Արցախ հասցված հումանիտար բեռներով։ Հատկանշական է, որ նույնիսկ այն նվազագույն պահենային չափաբաժինը, որը Արցախ է բերվում հումանիտար բեռնափոխադրումների միջոցով, չունի կամ կայուն կամ հաստատուն ընթացք, քանակի ու ժամկետների առումով գործընթացը կանխատեսելի չէ, ինչն իր հերթին ծնում է հավելյալ բարդություններ։ Եթե մինչև Արցախի շրջափակումը յուրաքանչյուր օր Հայաստանի Հանրապետությունից Արցախ էր բերվում 350-ից 400 տոննա բեր, ապա այսօր այդ թիվը կրճատվել է բազմակի անգամ, ինչը բավարար է հասկանալու համար, որ այսօր մենք կարող ենք բավարել մեր ներքին սպառման միջինը 10%-ը, ինչը չի կարող համարվել բավականաչափ։ Պետնախարարի խոսքով շրջափակման հետևանքով երկրում պարենի վառելիքի դեֆիցիտը մեծ է։ Գյուղատնտեսական աշխատանքների իրականացման խնդիրներ կան։ Մի շարք տնտեսավարողներ դադարեցրել են գործունեությունը։ Պետությունն իրականացնում է սոցիալական ամենատարբեր ծրագրեր, գործարար միջավայրին աջակցելու, աշխատատեղերը պահպանելու, սոցիալական ծանր կատուցության մեջ հայտնված ընտանիքներին աջակցելու ուղղությամբ։ Ակնհայտ է, որ բոլոր խնդիրները և դրանց լուծումները ուղղակիորեն փոխկապակցված են Հայաստանի Հանրապետության հետ անխափան ու անարգել կապի հետ, որը ներկայումս բացակայում է։ Արցախ հասցվող առաջին անհրաժեշտության ապրանքների համաչափ բաշխման համար գործում է կտրոնային համակարգ։ Գուրգեն Ներսիսյանի գնահատմամբ, սակայն, ոչ միշտ է հաջողվում բավարար ծավալի ապրանք տեղափոխել, քանի որ Ադրբեջանը պարբերաբար խոչընդոտում է նաև հումանիտար բեռների փոխադրմանը։ Անցած շաբաթվա ընթացքում Ադրբեջանի հարուցած հավելյալ խոչընդոտների պատճառով մեծ դժվարություն էր ցակել նաև հումանիտար բեռնափոխադրումների հետ կապված, և մեր բնակության կարիքների համար Արցախ էր տեղափոխվել օրական միջինը 5 բեռնատար սննդամթերք։ Ակնհայտ է, որ այն բավարար չէ Արցախի ողջ բնակության կարիքները հոգալու համար, բացի դրանից Արցախի բնակչությունը դա միայն Ստեփանակերտ քաղաքի բնակչությունը չէ։ Ստեփանակերտը ամենախիտ բնակեցվածն է, բայց մենք ունենք նաև շրջաններ, որտեղ ապրող անձինք նույնպես ունեն կարիքներ, և մենք բոլորս պետք է ունակ լինենք համբերատար սպասել նաև մեր շրջանների բնակչության կարիքները հոգալու։ Պետնախարար Գուրգեն Ներսիսյանը տեղյակ է, որ սննդամթերքի, վառելիքի և առաջին անհրաժեշտության այլ ապրանքների դեֆիցիտը հանրային դժգոհության առիթ է դառնում։ Հիշեցրել եք անհարցեր, որոնց լուծումը պայմանավորված չէ Արցախի իշխանությունների կամքով, բայց ներքին սուբյեկտիվ խնդիրների լուծման ուղղությամբ պետնախարարը շահագրգիր մարմինների ղեկավարներին հանձնարարել է շարունակել պետական վերահսկողությունը։ Պարզ է, որ կան մի շարք
խնդիրներ եւ խոչընդոտներ, որոնց մասին եւ որոնց հաղթահարման ճանապարհների մասին հասկանալի պատճառներով հնարավոր չէ բարձրաձայն խոսել։ Մեր օրյա իրավիճակում մենք ինքնատիրապետումը եւ հավասարակշռությունը կորցնելու իրավունք չունենք, քանզի Ադրբեջանի կողմից վարվող ողջ քաղաքականությունը միտված է հենց այդ նպատակին։ Մենք ամեն օր հայտնում ենք մի իրավիճակում, որը ոչ ստանդարտային է, այդպիսին են լինում նաեւ լուծումները։ Արագ լուծման եղանակի առումով խորտ, չփորձված, բայց մի մտահոգվեք դրանից, խիզախորեն գնացեք առաջ։ Հումանիտար բեռների քանակն ավելացնելու ուղղությամբ Արցախի Հանրապետության իշխանությունները շարունակում են ջանքերը։ Գուրգեն Ներսիսյանը լիահույս է, որ առաջիկա օրերին դրանք արդյունք կտան։ Նրանք, ովքեր առայժմ մինչ օրս չեն հասցրել օգտվել կտրոնային համակարգով նախատեսված ապրանքներից, ի վերջո կունենան այդ հնարավորությունը, նման հնարավորություն կապահովի նաև տրանսպորտային միջոցներ վարողներին և վաղվանից մենք էլի հնարավորություն կունենանք արդեն որոշակի քանակի բենզին ու դիզվառելիք տրամադրելու։ Խորհրդակցության ընթացքում պետնախարարը լսել է առաջարկություններ, քննարկել ստեղծված իրավիճակով պայմանավորված մի շարք խնդիրների լուծման հնարավորությունը։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, Օր Լրատվական։ Ռուսական խաղապահ զորախումբը շարունակում է առաջադրանքների կատարումը։ Ըստ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության տեղեկագրի, անցած մեկ օրվա ընթացքում ռադաթարի ռեժիմի խախտումներ չեն արձանագրվել։ Ապահովվել է Գորիս Ստեփանակերտ երթուղով մարդասիրական բեռով ավտոմոբիլային շարասյան ուղեկցումը։ Խաղապահներն անվտանգության ապահովման և հնարավոր միջադեպերի կանխարգելման նպատակով շարունակում են փոխգործակցությունը Հայաստանի և Ադրբեջանի զինված ուժերի գլխավոր շտաբների հետ։ Իսրայելի արտաքին գործերի նախարար Էլի Քոհենն այսօր պաշտոնական այցով ժամանել է Ադրբեջան։ Ակնկալվում է երկու երկրների միջև ռազմավարական հարաբերությունների խորացման հարցերի և տարածաշրջանային խնդիրների քննարկում, ասել է Քոհենը, հավելելով, որ դա վերաբերում է տնտեսության, անվտանգության, էներգետիկայի և նորարարությունների ոլորտներում համագործակցության խորացմանը։ Հաղորդվում է նաև, որ պատվիրակության անդամները Բաքվում կունենան տասնյակ հանդիպումներ տարբեր ընկերությունների և պետական հաստատությունների հետ։ Թեհրանում չեն հավատում, թե այցը միայն արտաքին հարաբերությունների թեման է շուշափելու։ Իրանի գլխավոր շտաբի պետ ամեն դեպքում հայտարարել է, որ եթե որևէ երկրի բազաներ օգտագործվեն իրանական միջուկային օբյեկտներին հարված հասցնելու համար, Իրանը կհարվածի նաև այդ երկրին։ Ադրբեջանում ձերբակալել են իրանական հատուկ ծառայությունների հետ համագործակցության մեջ կասկածվող անձանց։ Այս մասին հայտնում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Հաղորդվում է, որ ներքին գործերի նախարարության աշխատակիցների իրականացրած գործողության արդյունքում մոտ 20 մարդ է ձերբակալվել։ Ձերբակալվածներն իրանական ռեժիմի քարոշչություն են իրականացրել, կոչ են արել տապալել աշխարհիկ պետությունը, ասվում է հաղորդագրության մեջ։ Այսօր հուշարձանների և տեսաժան վայրերի միջազգային օրն է։ 2020 թվականի պատերազմից հետո օրն Արցախի Հանրապետության համար լրացուցիչ խորհուրդ ունի։ Մեր վերահսկողության տակ գտնվող տարածքներում անելիքները չեն փոխվել։ Հուշարձանների պահպանման ու վերականգնման ծրագրերն իրականացվում են ըստ պահանջվածության ու եղած հնարավորությունների։ Ավելի փոքր է, ավելի ճիշտ գրեթե իսպառ բացակայում է Արցախի օկուպացված հատվածում մնացած հուշարձանները պաշտպանելու հնարավորությունը։ Թշնամին ամենօրյա ռեժիմով աշխատում է իրեն հասանելի բոլոր վայրերում հայկական հուշարձանները ոչնչացնելու ուղղությամբ։ Շուրջ 4118 վկայագրված հուշարձան, որից մոտ 2000-ը 44-օրյա պատերազմից հետո անցել է թշնամու վերահսկողության տակ։ Այդ ցանկում առնվազն 169 եկեղեցիներ, վանական համալիրներ ու փոքր մատուռներ են։ Արցախի վերահսկողության տակ մնացած հուշարձանների պահպանման, ուսումնասիրման և վերականգնման համար պետական բյուջեից այս տարի հատկացվել է 50 միլիոն դրամ։ Շարունակելու են Բուրխան վանքի վերականգնման աշխատանքները, ինչպես գիտեք, հովանավորչական միջոցներով նաև շարունակվում է ամառասի սկսվել է արդեն ամառասի վանական համալիրի վերականգնման երրորդ փուլը, նաև ուրեմն բարենպաստ պայմանների դեպքում կսկսվի նաև երիս մանկած վանքի վերանորոգման աշխատանքների շարունակությունը, որը նույնպես կատարվում է հովանավորչական միջոցներով։ 2023 թվականին նախատեսված են նաև Հակոբավանքի վերականգնման աշխատանքները, սակայն շրջափակումը ծրագրերը խմբագրել է։ Հատկապես վառելիքի պակասը դժվարացնում է մի շարք աշխատանքների իրականացումը։ Շրջափակման պատճառով Հայաստանում են մնացել պեղումներ իրականացնող արշավախմբի անդամներից ոմանք։ Այս տարի մենք բյուջեով նախատեսել ենք, որ ուրեմն Իվանյան գյուղի մերձակայքում, ինչպես գիտեք, դա հանրահայտ դամբարանադաշտն է, որի համար նախատեսել ենք պեղումներ, սակայն շրջափակման պայմաններում անկեղծ ասած այդ պեղումները նույնպես վտանգի տակ են։
vor Artsakhum patmamashakutayin jarrangutyunə vtangvats e akənhayt e tshnami yerkri kogmits iraganatsvogh khagakakanutyunits michazgayin hanrutyan ugvats bazmativ kocher ar aisor anpatasxan en mnum isk Azerbaijan argelum e UNESCO-i mutkn Artsakh tshnamin amen or urman arit chi bastognum vorpezi Ջնջի մեր պատմամշակութային ժառանգությունը, որը մեր ինքնության կարևորագույն գրավանականներից մեկն է, մենք այսօր կանգնած ենք մեր պատմական լանդշաֆտի գորստի առաջ։ Նաև մի ամբողջական, ուրեմն, տարածք, որը մեր պատմական հայրենիքի ամենակարևորագույն հատվածներ կազմում, ամբողջությամբ զրկված է իր ինքնությունից։ Բազմաթիվ պատմամշակութային արգելոցների ճակատագիր անհայտ է մնում վտանգված հուշարձանների թիվը օրեցօր ավելանում։ Չեզոգոտում է մնացել նաև հունոտի կիրճը։ Հովանիսյանն ընդգծում է դրա վտանգված լինելու փաստը և հիշեցնում, այս շարքը կարող է համալրվել։ Պատմամշակութային ժառանգությունը լոկ միայն հուշարձաններ չէ, այդ է մեր պատմությունն է, մեր ինքնությունն է և մեր պատմական հայրենիքին ամուր կապվելու լուրջ վկաներն են։ Սա շատ կարևոր է, սա պետք է մենք գիտակցենք և ամեն ձևով այն հուշարձանները, որոնք այսօր մեր վերահսկողության ներքո են, մեր հայրենիքում են, պետք է աչքի լույսի պես պահել և պահպանել։ Հուշարձանների և տեսարժան վայրերի պահպանման միջազգային խորհուրդը 1982 թվականի ապրիլի 18-ին հրճակեց հուշարձանների և տեսարժան վայրերի միջազգային օրը։ Հակամարտող գոտիներում հուշարձանների պահպանման ուղղությամբ միջազգային կառույցները ստանձնում են որոշակի պատասխանատվություն։ Արցախի վտանգված պատմամշակութային ժառանգության պահպանման նպատակով գործնականում քայլեր դեռ չեն իրականացվել։ Անի Ավանեսյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օրլեատվական։ Թեքեյան կենտրոն հիմնադրամի աջակցությամբ 3 Երևանում տեղի ունեցել լրագրող լուսանկարի Զոհրա Պրքոյանի Հնադարյան Արցախ լուսանկարների ցուցահանդեսը։ Արցախ պրեսի տեղեկացմամբ Թեքեյան կենտրոնի պատասխանատուների հետ ցուցահանդեսի բացմանը մասնակցել են պատմաբաններ, ինչպես նաև քաշաթաղցիներ, հադրուցիներ, որոնց համար լուսանկարների ցուցահանդեսը հնարավորություն էր մտովի ճանապարհորդելու հարազատ վայրերով։ Մեսրոպ Մաշտոց համալսարանի Կովկասագիտության կենտրոնի և պատմական միջավայրի պահպանության պետական ծառայություն ՊՕԱԿ-ի համատեղ նախաձեռնությամբ տեղի ունեցել Մամուլի Ասուլիս հայկական մշակութային ժառանգության յուրացման և ոչնչացման թուրք-ադրբեջանական քաղաքականությունը խորագրով։ Ձաների և տեսարժան վայրերի միջազգային օրը մշակութային ժառանգության պահպանման գործում համընդհանուր ջանքերը կենտրոնացնելու խորհուրդ ունի։ Մեսրոպ Մաշտոց համալսարանի Կովկասագիտության կենտրոնի և պատմական միջավայրի պահպանության պետական ծառայություն ՊՕԱԿ-ի նախաձեռնած քննարկման ընթացքում հերթական անգամ փաստվեց, Ադրբեջանը ոչ միայն չի կարող գործընկեր լինել այդ հարցում, այլև ինքն է հետևողականորեն ոչնչացնում հայկական կոթողները։ Յուրացում և ոչնչացում են ոչ միայն հայկական մշակութային ժառանգությունը, այլ հայկական բարձրավանդակի օկուպացված բնակավայրերում գտնվող այլ մշակութային արժեքներ ևս։ Այս քաղաքականության մի առանձին մաս է կազմում հայկական մշակութային արժեքները որպես թուրքական կամ որպես ադրբեջանական ներկայացնելը տարբեր հարթակներում։ Բանախոսի խոսքով Թուրքիայում և Ադրբեջանում պետական մակարդակով իրականացվում է հայ-հետյաց քաղաքականություն։ Այդ ատելության մթնոլորտում մեծացած սերունդն էլ պետական օժանդակության ոչնչացնում և յուրացնում է բռնազավթված հայկական բնակավայրերում գտնվող պատմամշակութային արժեքները։ Բոլոր ժամանակահատվածներում Ադրբեջանի և Թուրքիայի թիրախում մշտապես եղել է գիտաուսումնական հաստատությունները ևս։ Մշակութային ցեղասպանություն կամ հանցագործությունը համարվում նաև կրթական և գիտական հաստատությունների թիրախավորումը։ Ցեղասպանությունից սկսած մինչ օրս Թուրքիան և Ադրբեջանը նպատակահովված ոչնչացնում են հայկական այդ կարևոր հաստատությունները։ Թուրքիայի և Ադրբեջանի կողմից ոչնչացվել կամ յուրացվել են մի քանի տասնյակ հազար հայկական հուշարձաններ։ Համաշխարհային արժեք ներկայացնող հազարավոր ձեռագործ գորգեր, քանդակներ, զարդեր և այլ մշակութային արժեք ներկայացնող աշխատանքներ ներկայացվում են որպես թուրքական ու ադրբեջանական։ Այս կարծիքին է Հովիկ Ավանեսովը։ Այս քաղաքականության մի առանձին մաս է կազմում հայկական մշակութային արժեքները որպես թուրքական կամ ադրբեջանական ներկայացնելը տարբեր հարթակներում։
Ըստ պատմական միջավայրի պահպանության պետական ծառայության տնօրեն Արմինե Հայրապետյանի, այդ ամենին զուգահեռ ճարտարապետական բազմաթիվ կոթողների մասնիկներ թշնամու կողմից օգտագործվում են որպես շինանյութ։ Պետական մակարդակով իրականացվում է նաև հայկական եկեղեցիների ու խաչքարերի աղվանականացման քաղաքականություն։ Այն հուշարձանները, որոնք ոչնչացնելը կարող է իրենց համար զուտ գլխացավանք լինել, այդ հուշարձանները արդեն օտարվում են երկու ուղությամբ՝ աղվանականացման եւ ուղափառացման։ Դժբախտաբար այսօր պահպանությունը եւ պաշտպանությունը չափազանց ակտուալ է մեզ համար, մեր պատմամշակութային ժառանգության հետ կապված, որովհետեւ բավականին թվով հուշարձաններ մնացել են ժամանակավոր օկուպացված տարածքներում եւ ամենօրյա վտանգի տակ են այսօր այդ հուշարձանները։ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունն աղվանական է ներկայացնում Արցախի Հանրապետության բռնազավթված բնակավայրերում գտնվող բազմաթիվ եկեղեցիներ ու վանքեր, մասնավորապես Ծիծեռնավանքը Քաշաթաղի շրջանում, Դադիվանքի վանական համալիրը Շահումյանի շրջանում։ Ադրբեջանական պետական քարոշչամեքենան աղվանական է ներկայացնում նաև Գոշավանքը։ Մեր երկրի միակ մեր ժառանգության պաշտպանները լինելու ենք մենք մեր ամենօրյա աշխատանքով։ Դա կլինի տեղեկատվական քարոշչական դաշտում, դա կլինի ուղակի վերադարձնելով այդ ժառանգությունը։ Միակ պաշտպանները իմ համոզմամբ միայն մենք ենք։ Ադրբեջանի կողմից հայկական մշակութային ժառանգության յուրացումը եւ ոչնչացումը հանդիսանում է ոչ միայն մշակութային ցեղասպանություն կամ էթնոցիդ, այլ նաեւ պատերազմական հանցագործություն։ Այս թեմայով Ստեփանակերտից միջազգային կազմակերպություններին ուղարկված դիմումները մնում են անպատասխան։ Վեհանուշ Օսեփյան, Արտավազ Գրիգորյան, Օր լարատվական։ Արցախի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության նախաձեռնությամբ և Տնջրե ազգագրական երգի պարի համույթի ուժերով ապրիլ-հունիս ամիսներին կկազմակերպվի ազգագրական պարերի ու պարերքերի հանրապետական փառատոն։ Կարող են մասնակցել Հանրապետության հանրակրթական ու արվեստի դպրոցների մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնների պարախմբերը։ Փառատոնի շրջանակներում կկազմակերպվեն վարպետաց դասեր մայրաքաղաքում ու շրջաններում։ Փառատոնի ավարտին տեղի կունենա ազգագրական պարերի ֆլեշմոբ Ստեփանակերտում և եզրափակիչ համերգ Ստեփանակերտի մշակույթի և երիտասարդության պալատում։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Շնորհակալություն ուշադրության համար։ Ամուր եղեք։